Քրիստոս հայրաֆի մերելոց օրնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսօր հայրաքելական եկեղեցին նշում է իր 5 տաղավար տոներից երկրորդը Քրիստոսի հրաշապար հարության Սուրբ Զատիկի տոնը, բայց մինչև տոնին անդրադառնալը մանկավարժականի գիտական եւ կրթական անցուդարձի մասին։ Եվրոպական ընդհանուր կրթական տարածք ստեղծելու նպատակով սկիզբ առած Բոլոնյան գործընթացի պարտադիր պահանջը նաև բուհերի հավատարմագրումը։ Ինչ խնդիրներ են դրված մանկավարժականի առջև այս ճանապարհին և որն է ուսանողի դերը Բոլոնյան գործընթացում։ Այս և նմանատիպ հարցերի շուրջ խոսեց մանկավարժականի ռեկտորը ուսանողների հետ հանդիպման ընթացքում։ Եվրոպական բարձրագույն կրթական տարածքի ձևավորման նպատակով սկսվեց Բոլոնյան գործընթացը, որից անմասն չմնաց նաև Հայաստանի Հանրապետությունը։ Երաստիճան կրթահամակարգի անցումն այսօր այլևս իրողություն դարձած ամենագլխավոր նախապայմանն էր։ Բուհերի հավատարմագրումը Բոլոնյան գործընթացի հաջորդ պահանջը։ Գյումրու Պետական Մանկավարժական ինստիտուտի բոլոր ֆակուլտետների ուսանողների հետ ռեկտոր Վարդևան Գրիգորյանի հանդիպումները նպատակ ունեին տեղեկացնել բուհի հավատարմագրման ճանապարհին հնարավոր դժվարությունների և այդ գործընթացում ուսանողների ներգրավվածության անհրաժեշտության և պատասխանատու վերաբերմունքի մասին։ Գիտական խորհուրդ ուղարկեք այն մարդկանց, ովքեր իսկապես կկարողանան մեզ հետ հավասար, որտեղ այդ իրավունքը իրենք ձեռք են բերում, ուզող հարցերը բարձրացնեն գիտ խորհուրդ։ Մանկավարժականի ռեկտորի խոսքն այս անգամ ուղղվեց ուսանողական խորհրդին, որպես ուսանողների շահերի պաշտպանությանն ուղղված ստորաբաժանում, որի անդամները համակարգված և պատասխանատու աշխատանքով պետք է օրինակ ծառայեն, իրենց հետևից տանելով մյուսներին։ Լավ ուսանողը պետք է դառնա այն տրոշակակիրը, որին պետք է ծտի իրեն, ուրեմն համակուրսեցին։ Ուսանողական խորհուրդները իսկապես թիմ մեկ ընդդիմությունը պետք է լինեն ինստիտուտի վարչակազմ։ Հանդիպումների ընթացքում ռեկտորը հանգամանորեն անդրադարձավ նաև օտար լեզվի տիրապետման անհրաժեշտությանը։ Ժամանակակից կրթահամակարգի բոլոր օղակներում բակալավրիատից մինչև հետբուհական բարձրագույն կրթություն 2014 թվականից սկսած օտար լեզվի բազային իմացությունը կդառնա պարտադիր, իսկ արտասահմանից Գյումրու մանկավարժական եկած ուսանողների համար մասնագիտական դասախոսություններ մեր դասախոսները կկարդան օտար լեզուներով։ Խնդիր է դրվել, որ անպայման մեր երիտասարդ դասախոսները կարողանան նաև տիրապետել կոնե մինիմում չափով իրենց մասնագիտությանը օտար լեզուներով դասավանդելու համար։ Բոլոնյան գործընթացի կարևորագույն կետերից մեկը ուսանողների շարժունակության ապահովումն է, որն հնարավորություն է տալիս ուսումնառության տարիներին մեկ կամ երկու կիսամյակով սովորել ինչպես եվրոպական, այնպես էլ հայաստանյան բուհերում։ Եթե մեկը ցանկություն ունի մի տարի գնա Երևանի Աբովյանի համալսարան համապատասխան կուրսը լսելու կամ անցնելու, մենք թույլատրում ենք։ Եվրոպական կրթական միասնական տարածքում ազատ տեղաշարժվելու հնարավորություն են տալիս նաև միջազգային ճանաչման դիպլոմները, որոնք տրվում են Բոլոնյան գործընթացի մասնակից բոլոր բուհերի շրջանավարտներին։ Հայաստանի Հանրապետության բուհերի կողմից տրամադրվող դիպլոմները փող ճանաչելի են դառնում եվրոպական բուհերի համար, որը հնարավորություն է տալիս մեր քաղաքացիներին առանց ակադեմիական արգելքների ուսումը շարունակել Եվրոպայում։ Մանկավարժականի ուսանողների իրավունքներն ու պարտականությունները կամրագրվեն այդ նպատակով ստեղծված հանձնաժողովի կողմից կազմվելիք կանոնակարգով, իսկ ռեկտորը ուսանողներից պահանջում է լինել ակտիվ բուհի նախաձեռնություններում, հանդես գալ առաջարկություններով, կյանքի կոչել նոր գաղափարներ և սովորել առաջնորդվելով գիտելիքը, ուժը հայտնի կարգախոսով։ Գիտելիքը դա միակ այն միջոցն է, որը հետագայում պետք է ապահովի ձեզ ձեր կենսական մակարդակը և հասարակության մեջ ներկայանալու իրավունքը։ Լիլիթ Թովմասյան, Տարոն Պալոյան, ԿՊՄ-ի լրագիր։ Բարձրացնել ուսման որակն ու ստեղծել բարենպաստ պայմաններ։ Մանկավարժականի ռեկտոր Վարդևան Գրիգորյանի կրթական գործում բարեփոխումների ծրագրի հիմնական նպատակն է։ Մանկավարժականի ռեկտորի աշխատանքի դրական արդյունքները չեն վրիպել նաև բարձրագույն կրթության գործի համակարգողների ուշադրությունից։ Այսօր մեր լավագույն մանկավարժական բուհերից մեկն է Գյումրիի մանկավարժականը, կոմպակտ, հստակ գործող, լավ մասնագետներ պատրաստող տարածաշրջանի կարևոր կրթական կենտրոն։ Վարդեմուն Գրիգորյանին ես ճանաչում եմ երևի թե այն օրվանից, երբ նա նշանակվեց Գյումրիի մանկավարժականի ռեկտոր, որովհետև այդ շրջանում լինելով ես Հայաստանի Հանրապետության պետական բուհերի ռեկտորների խորհրդի նախագահ, ուրեմն առիթ եմ ունեցել իր հետ հանդիպելու խորհրդի նիստերին ընդհանրապես Երևանում և խորհուրդը ունեցել է նաև արտագնա նիստեր, և մենք շատ լավ հիշում եմ, որ երկու այդպիսի նիստ տեղի էր ունեցել Գյումրիի մանկավարժական համալսարանում։
dar reter vor menk natsanutan ankhamasarani girtakan gitakan gorsneutsyan het yev institut-i aroryayin yev nkatetsink vor aystegh uremen etpes tan tiroj espes tserkhov tserkhi hetk ka aypes vor institut-e gtnvum e normal vichakum yev ayn բարեփոխումները, որոնք պահանջում էին այդ շրջանում սկսել դա բոլոնիայի պրոցեսն է եւ այլ ուրեմն բարեփոխումներ անհրաժեշտ անցկացնել նպատակ ունենալով բարձրացնելու կրթության մակարդակ։ Մենք համատեղ աշխատել ենք մեր մասնագիտական խորհրդով, որտեղ ինքը ներկայացում էր տարածաշրջանը, ներկայացում էր մասնագետների պատրաստման իր տեսակետը ինստիտուտի առումով եւ նաեւ ոչ միայն ինստիտուտի, այլ եւ մտահոգված է նաեւ ամբողջ հանրապետությունում մասնագետների պատրաստման որակի հետ կապված։ Հաջորդ կոնկրետ քայլը պետք է ասեմ, որ մենք միասին ստեղծեցինք բուհական համագործակցության լավ օրինակ, դա միջբուհական կոնսորցիում հիմնադրամներ, դումեմ որ դա լավագույն համագործակցության եղանակներ բուհական համակարգի, հատկապես մանկավարժական բուհերի, որ ռեսուրսները համատեղելով կարելի էր հասնել լավագույն արդյունքի։ Եվ մեր համատեղ աշխատանքի ժամանակ մենք իրոք ապացուցեցինք եւ կարողացանք դա կատարել, որտեղ հիմնական դերակատարողներից մեկը նաեւ Վարդևան Գրիգորյանն էր, որպես մանկավարժական ինստիտուտի ռեկտոր, շահագրգռված այդ կառույցի գործնեությամբ, շահագրգռված միասնական կրթական համակարգի ստեղծման գործին։ Ես շատ հաճախ եմ Գյումրի ուսանողներին տեսնում ամենատարբեր ուրեմն պատմական հուշարձանների ուրեմն շրջակայքում, հաճախ եմ նրանց տեսնում ուրեմն հայրենի աշխարհը, եզերքը, Հայաստանը ճանաչելու խաչմերուկներում։ Ինստիտուտը շատ ակտիվ նաև կազմակերպում է գիտական միջոցառումներ եւ դրա մի քանի անգամ մենք նաև մասնակցություն ենք ունեցել, դա տարեկան ժողովներ է, դա միջազգային կազմակերպությունների հետ համատեղ գործունեությունն է, առանձին իր ծրագրի իրականացումը, դասախոսների, մանկավարժական կադրերի ուսուցիչների վերապատրաստման դասընթացները եւ այս կայդ ներդրումները բարեբախտաբար հենց իրենց արդյունքը տալիս են ոչ միայն բուհում, այլ վերջին շրջանում բավականին զարգացել է ձեր բուհի, ես որքանով տեղեկացված եմ, նաև նախաձեռնողականությունը, տարբեր խնդիրների, տարբեր հարցերի հետ կապված, թեգուս ես լեզվի հետ կապված։ Վարդևան Գրիգորյանի շփումները օրեցօր ամսայամիս ինձ բերել են համոզման, որ ես ուղղակի գտել եմ ինձ համար մի հրաշալի ընկերոջ, շատ հետաքրքիր զրուցակից է, շատ լավ ազնվորություն։ Բայց սկզբանը նրա հետ մենք իբրև ռեկտորներ ծանոթացանք, եւ ես երկար զրուցներ եմ ունեցել ռեկտորական աշխատանքի շուրջ, համոզվել եմ, որ նա մեր հանրապետության բուհերի, պետական բուհերի լավագույն ռեկտորներից մեկն է, որովհետեւ գոնը մեր զրուցների ընթացքում նա շատ մտահոգ էր, որ կրթության որակը լինի առավելագույնս բարձր, շատ մտահոգ էր, որ կոլեկտիվի անդամներին կարողանա ապահովել պատշաճ մակարդակը աշխատավարձով, և այդ նպատակների իրագործման համար ձգտում էր բացել նոր մասնագիտություններ, ձգտում էր ստեղծել բուհում կրթության առավել բարենպաստ պայմաններ։ Ես մի առիթով նաև ունեցան նրա հետ զրույց գիտական հարցերի շուրջ։ Նա ինձ պատմեց իր դոկտորական ատենախոսության բովանդակությունը, նաև այն մասին, թե ինչպես է նա այդ աշխատանքը կատարել։ Շատերին կարող է թվալ, թե սպորտում ինչ գիտություն, բայց դա շատ թուր կարծիք է։ Թե սպորտում, թե այլ ոլորտներում, էլ եթե հետազոտողը գիտական ճաշակ ունի, կարող ունենալ լուրջ գիտական ուսումնասիրություններ եւ բնականաբար լուրջ արդյունքներ։ Դուք պիտի տեսնեք, թե ինչպեսի ոգևորությամբ էր նա պատմում իր հետազոտական աշխատանքի մասին։ Ես նաեւ համոզվեցի, որ ոչ միայն նա լավ ռեկտոր է եւ լավ մանկավարժ, այլ նաեւ իսկապես լուրջ գիտական հետազոտություն կատարող ազնվորություն։ Մանրուք կարող է թվալ,
Ne bunăcanabar te arta samanom șrgiu meng, țautanu meng, caracnerin, asăcte nrațken țarin. Mi ancam colizei meng, romom, nami imkaricov hristi mastun hoscasat. Este vel nasat. Ais romeațneri papere incan feloc martichen el. Ain can pat magan mușa guten frazanere întogel. Vrea jugavurta. Caro aisul goiatovel, aranșat janku irant curța de relu. Uite, am mi pat magan mușa dana celio, ma vecea romei în babagana ceapșat. Cam asankte piti ceașenc, piti vnac sârceara. În ciuce, galugiuri porțenc, viennaium, romum, egalur, Vartevan Grigoriana zăctum araci nincă, cercă crepană tanel, iar pe cna, ce mă dați te, cel mechi, mecă văcearii, poharen, Avelin, orbezi, eu sunt mi sunt ghernăr, nu-mi pesmec, arjanapativ zgang, zăctum eng hangarenă, vor nata divrea ce vreți naet polur țahserea. Pasna ta numere Hagiu Copsiro, voște vor pe Sparta Ganețiun. Ai numit patrasteri Andalamenici, Irengernării, Irmutemnării Hamar. Այժմ, ինչպես եւ խոստացել էինք, բուն քրիստոնեական տոնի զատիկի եկեղեցական եւ ժողովրդական խորհուրդը Հայաստանում եւ տարբեր ազգերի մոտ Անգին Խաչատրյանի տեսանյութում. Ապրիլի 8-ին հայարակելական եկեղեցին տոնում է Սուրբ Զատիկը։ Զատիկ եբրայերեն Փեսախ, իսկ հայերենում Պասեկ բառն է, որ բառացի նշանակում է կողքով անցնել։ Հայերենում Զատիկ բառը նշանակում է զատել, առանձնացնել։ Զատիկը համարվում է քրիստոնեական ամենաուրախ տոնը, քանի որ այդ օրը Քրիստոս հաղթեց մարդկության անհաղթարելի թվացող ամենամեծ իրողությանը՝ մահին։ Նույնը մարդկությանը խոստանալով։ Զատիկի օրը քրիստոնյաները շնորհավորում են միմյանց Քրիստոս հայրավի մերելոց, օրտնյալ է հարությունը Քրիստոսի խոսքերով։ Զատիկը փոփոխական տոն է, սակայն այն հիմնականում նշում են Կարնանը։ Զատկի շատ սովորություններ կապված են Կարնանային տոնակատարությունների հետ։ Այս է պատճառը, որ Զատկի սովորություններն ավանդական են, քանի որ դրանք ծնունդ են առել Քրիստոսից շատ առաջ։ Զատիկը հարության տոն է, մենք նշում ենք ընտանիքով, մեր քերդաստանով ենք նշում։ Զատիկին պատրաստում ենք չամիչով փլավ, ներգում ենք ձուն, ձուգ ենք պատրաստում։ Հին եգիպտացիները եւ պարսիկները կարոնը տոնում էին հավկիտներ ներկելով ու իրար նվիրելով։ Հավկիտը խորհրդանշում էր բարեբերություն եւ նոր կյանք։ Եկեղեցու նոր կազմավորման շրջանում հավկիտը պահքի ժամանակ արգելված ուտելիք էր։ Երբ պահքը ավարտվում էր, մարդիկ ուրախությամբ էին հավկիտ ուտում։ Այսպիսով սովորություն դարձավ Զատիկին գունավոր հավկիտներ նվիրել երեխաներին եւ բարեկամներին, դրանք դնել տոնական սեղաններին։ Շատ քրիստոնյաներ ծվերը ներկում են միայն կարմիր գույնով, որոնք խորհրդանշում են Հիսուսի թափած այրունը մարդկանց մեղքերի համար։ Պարսկահայերը սեղանին նաեւ ունենում են Պասկա, որի շուրջ ափսեի մեջ շարում էին ներկված ծվերը։ Բողոքական քրիստոնյաների մոտ ընդունված են նաեւ շոկոլադե ծվիկները։ Զատկի կիրակի օրվա նախորդ գիշերը Հայաստանում սեղանին դնում են ձուկ, չամիջով փլավ եւ գինի։ Փոխարենը պարսկահայերը ծխեցրած ձուկ են ուտում քուկու, ասել է թե չիր ու չամիջով փլավ եւ սալորի խորիր։ Ժողովուրդը կարծես թե կամաց քայլ առ քայլ մտնում է բուն տոնի խորհրդի մեջ։ Միայն չի սահմանափակվում տոնական հանդիսավոր սեղանի շուրջ հավաքվելով, այլև փորձում է այդ սեղանի շուրջ նստած մտածել, թե ի վերջո որն է այս տոնի խորհուրդը։ Կարևորը սա է, այս խոհանոցային պատրաստություններից մյուս կողմ պիտի նայենք հասկանալու համար տիրոջ խորհուրդը։ Զատկին նախորդ օշապատվա հետ կապված եւս մի շարք սովորություններ են եղել։ Ուրբաթը ասեղով փորում էին հողը, որպեսզի հանեին Հուդայի աչքը։ Ուրբաթը համարվում էր լռության օր, այդ օրը չէր կարելի մեղ գործել, համբուրվել, մարդկանց վշտացնել։ Մարդիկ պասից դուրս գալիս հրացանով կրակում էին, որպեսզի ճանապարհ դնեին մեծ պասը։ Շաբաթ օրը երեկոյան ծվածներին անվանում էին հարություն, այդ օրը նաև մածուն էին մերում, որպեսզի ընտանիքի անդամները միմյանց հետ եւս մերված լինեին։ Շաբաթ օրը հղի կնոջը չէր կարելի գործանել, որպեսզի ծնված երեխայի մարմնի մասերը ծուրջ չլինեին։ Սակայն այս ամենի կողքին չմոռանանք օրվա բուն խորհուրդը, թող հարության տոնը յուրականչյուրիս սրտում տոնվի ամեն օր։ Անգին Խաչատրյան, Տարոն Բալոյան, ԳՊՄ-ի լրագիր։ Հիշեցնեմ, որ մեր տեսանյութերը նաև YouTube-ում են, իսկ բլոգում կարող եք թողնել ձեր մեկնաբանությունները, կարծիքներն ու առաջարկները։ Գրեք մեզ, եթե ունեք հետաքրքիր գաղափար և փնտրում եք ասպարեզ այն իրականացնելու համար։ Մենք պատրաստ ենք համագործակցել և օգնել կյանքի կոչել ձեր ծրագրերը։ Հասցեն ամփոփող ԳՊՄ-ի studio@blogspot.com։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը նոր իրադարձությունների երիտասարդական մեկնաբանմամբ, սպասեք մեզ նաև հաջորդ կիրակից, տեսություն։